ինչպես ասում են, մեկ օր անցկացնել Թբիլիսիում եւ ստանալ գերագույն հաճույք, դա պարզ է։ Իսկ հետո երկրորդ օրը նույնպես Թբիլիսիում։ Ահա, մետոդը была։ Երկրորդ օրը մենք որոշեցինք քաղաքից դուրս։ Քաղաքից դուրս եւ հանդիպեցինք Զուրապ Ծերեցելի այս հետաքրքիր գլուխ գործոցին։ Ինչ է սա, սա տաճար է, ինչ-որ հետաքրքիր հուշահամալիր է, ես չեմ կարող ասել, բայց անվանումը Stonehenge, և այն նվիրված է 200-ամյակին քրիստոնեության ընդունման, և այդ ժամանակահատվածում ինչ թագաժառանգներ եղել են, ինչ թագավորներ եղել են, նրան ուրեմն պատկերներն են։ Եվ մի պահ եկեք մտածեմ, Տիգրան, Մոտիվի, թագաժառանգներ, թագավորներ, իմ անունը։ Очень приятно, царь. Очень приятно, царь. Царь, очень приятно. Շատ գեղեցիկ է, կարելի է գալ, վայելել, լուսանկարներ անել, և իհարկե այդ ամենը տեղադրել համացանց, բայց արի, բրոնզից է։ Դադամ, տեսեք ինչ են արել վրացիները։ Այ, ինչպես կարելի է, չի կարելի։ Լևա գորի, սպրավա գորի, ավդալի Կազբեկի։ Մենք ուղևորվում ենք սիրելի հեռուստադիտող և հետևորդ դեպի Կազբեկի։ Եվ իհարկե գտնվում ենք ամենահետաքրքիր վայրերից մեկում, ճանապարհին հանդիպեցինք։ Թիֆլիսի 99% ազգաբնակչությամբ սնվում է ահա այս ջրից, որի ներքևի հատվածում, ինչը 78 կիլոմետր է, կա գյուղ և կա գերեզմանոց։ Ուղևորվենք։ Ուրեմն ճանապարհին դեպի Կազբեկ մտանք Անանուրի, տեսնում եք այս բերդը, պարս պապատ է, և Անանուրին հանդիսացել է իշխանական տոհմի տարածք, երբ դուրս ես գալիս, բոլոր տուրիստները այդպես «Guys, everything is okay, guys, everything is okay»։ Հիմա ես ձեզ պատմեմ պատմությունը, շատ հակիրճ եսպես, և դուք պարս կդարձնեք ձեզ համար «Everything is okay or no»։ Ամիլախվարի իրենց ազգանունն է եղել իշխանական տոհմի, այնքան վատ մարդիկ են եղել, որ դիմացի Բերդում ապրող իշխաններից մեկը եկել և ուժի կերպով տիրացել է իրենց հարսիկին, բռնաբարել է, հա։ Հետո իրանք այդ հարսիկին վաճառել են, ծեծել են, պ
պարսիկներին են տվել, այսպես ինչ-որ վատ էս պատմություն։ Հիմա այսքանից հետո ինքներդ որոշեք, everything is okay or no։ Լավ բաներից խոսենք, հա։ Տեսեք ինչ է գտել Տիգրանը։ Վերևում կենաց ծառ է փորագրված։ Եվ ծառի վրա խաղողներ։ Հիմա սա խորհրդանշում է այս իշխանական տոհմի տոհմածառը։ Այստեղ ինչ կա։ Ասում են նաև այստեղ պահվել են ընտանիքի որոշ անդամներ։ Բայց ո՞նց են պահվել, ախր ախր ո՞նց կարելի է այստեղ մարդ պահել, հա։ Ո՞նց կարելի է այստեղ մարդ պահել։ Չգիտեմ, անկեղծ ասած։ Հիմա հասկացաք, որ շատ վատ իշխանական տոհմ է եղել։ Ես կերպարանափոխվեցի եւ հիմա Ամիլ Աղբարիների պատմությունը փորձում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Ուրեմն խեղճ հարսիկն է եղել, անընդհատ ասել է. Աղջիկ, լվաց քարա։ Աղջիկ, ես ինչ, այդ աղջիկն էլ դե բնականաբար այդ կտ տանկներին չի կարողացել դիմանա։ Բայց մի հարց էլ այս դից հետաքրքիր։ Հին ժամանակներում ինչպես են գնացել կարիքները հոգալու, այնքան ծանր է։ Իմ արև քո արև, շատ ծանր է։ Hello, Barizes. Oh, yeah. Hola, en español. Ya, ya, ya. Mi nombre es Moisés. Barizes. Hola, ¿cómo estás? Perfecto. La vinche ուզում ասեի, ուզում եի ասեի, so we will continue. Yes? Our TV program. Այստեղ լսի, հին ժամանակներում ո՞նց են կարողացել այստեղ լցնել գինի կամ չաչա կամ չգիտեմ ինչ-որ մի բան, որտեղ հələ հոտ կա, ասի։ Չարժես։ Չարժեր բոլոր դեպքերում, բայց մարդիկ ապրել են, գոյատևել են։ Ահա, այսպես։ Ինչ որ մեկը թարեք ի վրի տեսամենից։ Բադեմ։ Մարդկային համբույրները հրաշքներ է գործում։ Եթե մարդիկ համբուրվում են միմյանց հետ, ընտանիք է կազմավորվում, խանդ է կազմավորվում, սեր է կազմավորվում։ Երբևէ մտածել եք ինչ է կատարվում եւ ինչ է կազմավորվում, երբ երկու գետ համբուրվում են միմյանց հետ։ Արագվի սև, արագվի սպիտակ եւ արագվիների սինթեզից եւ համբույրից ստացվում է Սևասպիտակ արագվի։ Այստեղից ուղիղ 11 կիլոմետր եւ դուք հայտնվում եք վրաց ռուսական սահմանի վրա։ Կազբեկիում ենք եւ չգիտեմ պրոֆեսիոնալիզմը այդքան կների ցույց տաս այն եկեղեցին։ Ինչպես ցույց տվեց այնը, այո, Գերգեցի անվանումն է, ուրեմն եկեղեցու։ Իսկ ինչ ենք պատրաստում ենք հիմա անենք։ Մենք հիմա պատրաստում ենք գնալ այնտեղ։ Իսկ թթվածնի պարունակությունը ես ձեզ ասեմ, ոչ թե այսքան, այլ այսքան է։ Շնչեք որքան հնարավոր է։ Շատ ուլիքը։ Ես նույնիսկ ճանապարհին մի քանի տեղ այդպես աչք փակեցի, որովհետև
հատվածին այս էս ճալը դեմքի քունը տանում է բնականաբար գեղեցիկ է շատ Երուս մի բան այ տեսնում եք մեքենա մեքենաները այսպես ասեմ մեքենան մեզ բերեց հասցրեց այստեղ այստեղից վերև հնարավոր չէ նույնով գնալ եւ մենք բնականաբար փոխում ենք մեքենան որպեսզի նա կարողանա մեզ բարձրացնել միջև վերջ իսկ եթե շուրջ բոլորդ նայես զննես տեսնես կհասկանաս որ մենք էլ ունենք ճիշտ սրանից բայց Սայլը գեղեցիկ, մերն էլ է գեղեցիկ, բայց սա մի քիչ բախենալու է։ Ես պատահում եմ ասում եմ, սա հեսա կնգնի վրա։ Եվ մի բան էլ, Կազբեք լեռը շահող լոտո է։ Եթե բախտներս բերեց եւ հնարավորություն ունենցանք տեսնել նրան ոնց որ բախտներս բերում է լավ բարձրանանք այնտեղ արդեն ամեն ինչ վարձ կլինի բայց ասեմ շատ քչերն են տեսնում Ռիվայերայի մեր էքսկուրսավարը ասաց, որ Գերգետի հետ միասին կարելի է տեսնել շատ հետաքրքիր մի տեսարան, տեսարան, որը բացվում է հենց այստեղից։ Եթե ուշադրություն դարձնեք ինձնից դեպի ձախ, կտեսնեք, որ Կազբեքի կեսը երևում է։ Նշանակում է, որ մենք այդ լոտոն շահեցինք, բայց կիսով չափ։ Իսկ տեսարանը անմարդկային գեղեցիկ է։ Կա գոտիկա, կա սուրքամի, ինչը հնարավորություն չի տալիս, որպեսզի մենք այստեղ դրոն աշխատացնենք, բայց քանի որ պրոֆեսիոնալ ստաֆ է հավաքվել, կարծում եմ, որ կանենք ինչ-որ բան։ Եվ մի հետաքրքիր բան, ինչը կապում եմ գոտիկայի հետ, լսեք ամպերը ոնց են շարժվում և ստվերը, կամած-կամած բարձրանում է դեպի լեռնաշղթա 2200 մետր բարձրության վրա դա է ամենայնի պատճառը որ դիտեք շատ է մակերեսով է հացավ կա Գերգետին արջևում է եւ եթե ուզում եք իմանալ մեր ամբերդին շատ նման է տարածքը նմանացնում եմ Nice to meet you. My name is Tigran. Yeah. Your name? Monica. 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 Little about Georgia, about Kazbek, about your visit. You came from Germany. Yes. Second day. Uh-huh. He went up there watching Kazbek and it's very nice. Really? Yeah. You see it? No, we saw. Yeah, we went up 705 meters. We saw it. Okay. Thank you for interview. Thank you. Այսպեսի հյուրեր ունենք ժամանած տարբեր երկրներից եւ զբոսաշրջություն, ովքեր օգտվում են Վեստուրից եւ իհարկե Ռիվերայից։ Սարսափելին գիտեք որն է։ Սարսափելին է նա, որ ամեն ինչ սարսափելի լավն է, ամեն ինչ սարսափելի գեղեցիկ։ Thank you.
հազարավոր տուրիստներ աշխարի տարբեր կետերից գալիս են, որպեսի տեսնեն բնության այս շեդևրը, իսկ այն իսկապես էլ շեդևրը։ Որքան ժամանակ առաջ է գնում, ես այնքան գալիս եմ այն ընդհանուր եզրահանգմանը, որ բնությունից տաղանդավոր արվեստագետ չկա։ Գերգետին պատրաստ է հյուրընկալել մոտիվին, այնպես որ ես գնում եմ։ Վա՜ու։ Մարդիկ սելֆիներ են անում, հետաքրքիր ֆոտոշարք են անում, հետո ես հավատացած եմ, որ լայքերի քանակը գերազանցելու է հազարները, իսկ հիմնական մասը գալիս է հենց դրա համար։ Նու, հնարավոր չէ, տես աղցիկից, այն հույզերը, այս հարստությունը, այս վախը տեղափոխել, դուք ինքներդ պետք է գաք և պարտավոր եք գաք, տեսնեք, վայելեք ու հավատակ ձեր թռիչքին։ Մենք արդեն հետդարձի ճանապարհին ենք, իսկ հետդարձի ճանապարհին էլի հետաքրքիր տեղեր կան, որ մենք թողեցինք դեսերտի համար, բայց որ կողմ պտտվում ես, Թաթան երկուների հիշում եք, թե աջ, թե ձախ, հիմա և աջ, և ձախ շատ հետաքրքիր վայրեր կան, և ես հիմա ուզում եմ ձեզ ցուցադրել, որպեսզի դուք տեսնեք զագար են անում, ինչ գեղեցկություն է այստեղ։ Գեղեցկության հետ մեկտեղ նաև վախ, վախ, բայց կետերը ապահով են սպորտային, ինչի համար շնորհակալություն Մեգասպորտին, մերսի։ Չեմ կարում, բրիս մեզ չի գալիս։ Ուրեմն Կազբեկ տանող ճանապարին է գտնվում, գնալուց նկատեցի, ասեցի այս ինչ լավ նա, հետ գալու ճանապարին անպայման պետք է տեսնել այս հետաքրքրությունը, և ձեզ սիրելի զբոսաշրջիկներ խորհուրդ եմ տալիս, անպայման եկեք, տեսեք, ասում են բուժիչ հատկություն ունի, և տպավորություն էր, որ ինքը լպրծուն է, հա, բայց չէ, լպրծուն չի ու կարող եք կայլել, ասում են նաև բուժիչ հատկություն ունի,
Այստեղից սկիզբ է առնում Տերեկ գետը։ Ինչի մասին իր բանաստեղծություններում բազմիցս անդրադարձել է Լերմոնտովը։ Դե բուժիչ հատկությունները չգիտեմ, բայց ծառնությունից ուրիշ հատկություններ է իր այդ գալիս, նենց որ ես թռա։ Նկատեցի նաև մյուս հատվածում շատ գեղեցիկ է, ինչ-որ բան է հիշեցնում։ Արվեստագետները այստեղ հաստատ իրենց աշխատանքը կարող են կատարել նկարի տեսքով, քանդակի տեսքով, իսկ ես հաղորդման տեսքով։ Ուրեմն երկաթային ջրի այս հարևանությամբ մի հատ տատիկ կա, ինքը չի շփվում ոչ մեկի հետ, ոչինչ չի բացատրում, բայց եթե հանկարծ մրսեք երկաթային ջրից, կարող եք զուգագուպաներ գտնել, գլխարկներ գտնել, ամեն բան կա, որպեսզի դուք ձեզ զգաք ապահով։ Եվ այսօրվա էքսկուրսի վերջին կետը, սիրելի հետևորդ ու հեռուստադիտող, մենք գտնվում ենք ժողովուրդների բարեկամության կամրջի մոտակայքում և ոտ-ոտ կքայելենք դեպի կամուրջը։ Կամուրջը ստեղծվել է ի պատիվ վրաց ռուսական ընկերության 300 ամյակի, սա լավ կողմն է։ Եվ պետք է խոսել նաև վատ կողմի մասին, ամեն ուժ արաբները, ինչ իմ դուրը չի գալիս, նես տպավորություն չստեղծվի, որ ես ռասիստ եմ, բայց դուրը չի գալիս, որ նրանք խնդի են վերաբերվում այս ամենին։ Տեսնում եմ շատ տեղեր ուտում գցում են, հապում են։ Իսկ եթե մասնագիտորեն վերաբերենք այս հարցին, այս տարածքում ավելի շատ պետք է հնչեր կամ ռուսական երաժշտություն կամ վրացական երաժշտություն և ոչ արաբական։ Լսվում է։ Տուրի շրջանակներում առաջարկում են ձեզ նաև էքստրիմ, ինչ ասել է էքստրիմ, օդապարիկով կարող եք թրչել, բայց սա ձեր պատկերացրած օդապարիկը չէ, արժույթը մոտավորապես $120, բայց ստանում եք մաքսիմալ ժամանցային հաճույք, էքստրիմալ նկատի ունեմ։ Մեր ընկերներից մեկը նստել է և ես նրան հարցրեցի, երկրորդ անգամ կնստես, ասեց չէ, այնպես որ ես նույնպես չեմ նստի։ Ներքևից էլ է բացվում ֆանտաստիկ տեսարան, այստեղ գալուց առաջ պատմում էի, չվախենամ այդ բառից, խոզության մասին։ Անցնենք մի փոքր լավին, տեսեք, կամուրջը ռուս-վրացական ժողովուրդների բարեկամության, պատմում է և ցույց է տալիս ինձ հետևյալը։ Կիսում ենք երկու հավասար մասերի, ինձնից դեպի աջ գտում են ռուսական հեքիաթները, որովհետև այդ հեքիաթներից ժողովուրդների բարեկամության և լուսավորության հոտ է գալիս, և դեպի ձախակողմյան հատվածը գտնվում են վրացական հեքիաթները, տեսեք, գտնվելով կամուրջի ներսում ուզում ես աշխարհից ընդամենը մեկ բան, խաղություն։ Հոգնած եմ ահավոր,
բայց այսօրվա էքսկուրսից գոհ եմ։ Այսօրվա էքսկուրսից գոհ եմ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Best Tour-ին եւ Riviera-ին այսօրվա էմոցիաների համար, այսօրվա հետաքրքրությունների համար, այսօրվա իմ նոր բացահայտումների համար եւ հավատացած եմ նաեւ ձեզ։ Բաղը սպասվում է էլ ավելի հետաքրքիր օր, ավելի շատ սիրային, սիրաշատ, սիրառատ, խոհանոցային։ Այնպես որ սպասեք վաղվան։